Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակային Լուրերու հերթական թողարկումն է բարեցեցի։ Օրվա թեմա Գրիգոր Ամիրզյանին հետ։ Հրանդինքին մահվան 17-րդ դարերից ընդառաջ։ Հունաստանի Ատաքին գործերու նախարարը հարիկանքի Թուրքիա մատուցած հայերուն եմ իրականացված ցեղասպանության զոհերու հիշատակը։ Հայաստանի ինտերնացիոնալ ամբողջականության և ինքնիշխանության խախտումը մեզի համանդրունելի չէ, Իրանի թեսպան։ Նախիջևանը փակու չէ, հայուհի նշանակված է Օսկարին գլխավոր դնորեն։ Արցախի մտանգված հակական ժառանգության ցուցահանդեսը Ֆրանսիայի մեջ։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ քումանման պատգամավոր Գրիգոր Ամիրզյանը միկրոբոգը տեղեկացուցեր է, որ ելել են Հայաստանի Պաշտպանության նախարարության պատգանող Վազգեն Սարգսյան անվան ռազմական ակադեմիան այժմ ռազմական ակադեմիաներու միջազգային ասոցիացիային անդամ է։ Գրթական լայնածավալ բարեփոխումներու շնորհիվ ռազմական ակադեմիան կարողացավ թիմի ռազմական ակադեմիաներու միջազգային ասոցիացիային անդամակցելուն համար։ Հաշվի առնելով ակադեմիային կոմերիականացվող մանկավարժական բարեփոխումները, թեկնածությունը հաստատվեցավ միանալով միջազգային ասոցիացիային, որը կընդգրկեց 10 ռազմական ակադեմիա։ Ամերիկայի Միացյալ Նահանգների, Կանադա, Գերմանիա, Ֆրանսիա, Շվեդիա, Իսպանիա, Բրազիլիա, Կատար, Լեհաստան, Հարավային Կորեա, Հարավային Աֆրիկա, Կոլումբիա, Ֆիլիպիններ, Գոսովա։ Գրիգոր Ամիրզյանի վերլուծությունը թեմայի վերաբերյալ կրնակիցուցվեց Սեմինար TV-ին YouTube-յան էջը։ Հունվար 19-ին կլրանա Հրանդինքի մահվան 17-րդ դարելիցս, Հրանդինքի նշանակներով տեղի ունենան շարաքու միջոցառումները նվիրված մեծանուն հայը։ Հունվար 19-ին ժամը 15:00-ին հարգանքի դրուգը մատուցվի Սեբաստին շենքի դիմաց, որտեղ նախկինը գտնվել Ագոստ հերթը, որտեղ Հրանդինքը սպանված է 17 տարի առաջ։ Գազմակերպի համակարգային շողություն չափազանց ծածր է բարերու համար ֆիլմին օնլայն ցուցադրությունը։ Հունվար 19-ին տեղի ունենան շարաքու քիրքերու շնորհանդեսները, որոնք նվիրված են Հրանդինքը։ Հունաստանի արտաքին գործերի նախարար Հորոգոս Գերպատիտի Տրիսը ծիծեռնակաբերդի նշանակամանիրը հարգանքի դրույքի մատուցած հայերուն դեմ իրականացված ցեղասպանության զոհերի նշանակը։ Հունաստանի արտաքին գործերի նախարար ծաղկե պսակը դրած ցեղասպանության զոհերի նշանակը հավերժացնող ուշարձանինքով ծաղկներ խոնարել անմար գրագինքով։ Հիշեցնենք, որ Հունաստանի խորհրդանը 1996 թվականի արվել 25-ին հայերուն դեմ իրականացված ցեղասպանության ճանաչելուն որոշում է ընդունած։ Իրանը միջտարածքած է Հայաստանի ինքնիշխանություն ու տարածքային ամբողջականություն, այսօր դրակոնային հարցնի պատասխան վերահաստատեց Արևելյան Հայաստանի մեջ Իրանի թեսպան Մեսի Սոփանին, շեշտելով այն, ինչը պատճառ կդառնա Հայաստանի ինքնիշխանության տարածքային ամբողջականության խախտման, թե Իրանի համար ընդունելի չէ։ Մենք միջտարածքած ենք Հայաստանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականությանը եւ այն, ինչը պատճառ կդառնա, որ Հայաստանի ինքնիշխանությունը տարածքային ամբողջականությունը խախտվի, մեզի համար ընդունելի չէ, ասավ թեսպանը։ Լագողներու այն հարցին, քանի որ դուք ասեցիք, ձեզի համար անցնելի է Հայաստանի տարածքային ամբողջականության խախտումը, եթե խախտում են տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը, յանը կոնկրետ քայլեր կձեռնարկի ասուղությամբ, թե սպանը պատասխանեց՝ չի խախտվի։ Հիշեցնենք, որ 3 փակվի ղեկավարին տեղական ռեստորանգերություններուն տված հարցազրույցը կգին հայտարարածը, եթե Զանգեզուրի միջանցքը չփացվի, փակուն Հայաստանի հետ սահմանը որևէ այլ գետ չի փացե։ 3 փակ ղեկավարը հայտարարած է, որ եթե Արևելյան Հայաստանը չհամաձայնի Նախիջևանի միջև առանց ստուգման անցումը, Հայաստանի հետ այլ վար սահման չի բացվի, որ ադխաղաղության պայման է։ Հոս պետք է հիշել, որ խորհրդային ուժերի կողմեն բռնազավթում են, երբ Նախիջևանի հայկական ինքնավարության ղեկավիճակը ներքին համաձայնության առարկա էր։ Ընդհանրապես 2021 թվական ռուս-թուրքական պայմանագրերում Նախիջևանի ղեկավիճակի խնդրին շուրջ խորհու համաբարփակարգելք է այն պարագային եբատ հարցը փանակցային նորակարգը բերելով Երևանը կրնար փակվի Հայաստանի տարածքին շուրջ կեսին հանդեպ օրինական որևէ հիմք չունեցող պահանջներին հակադիլ Մոսկվա գարսի պայմանագրին պահանջներուն կատարումը։ Պատահական չէ, որ այս տագանդորեն ստեղծված պետության առաջնորդը խոսած է 8 գյուղերով 2021 թվական մայիս 12-ին եւ 2022 թվական սեպտեմբեր 13-ին բռնազավթված տարածքներին դուրս չգալու սահմաներու փացման Փակվի Նախիջևանի միջև կապի մասին։ Բոլոր այս հարցերը կհանգուցվին այն խնդրին, որ գիտակցաբար գանտես են բոլորը Մոսկվայի վանկային հանձնարարության, որոնք 2021 թվականի խորհրդային Հայաստանի վարչական գիծերը կծած են հանգեստնագության նկատառմամբ։ Գինարվեստի և գիտությունների Ամերիկյան ակադեմիան Թենի Մելիդոնյան նշանակած է Օսկարին գլխավոր դնորեն, որը նորաստեղծ պաշտոն է։ Ասմասին հայտարարած ակադեմիայի կորցած դնորեն Բիլ Քրամերը։ Նորը պաշտոն է Թենի Մելիդոնյան ղեկավարին ռազմավարությունը տաղանդերուն հետ կապերը, հատուկ միջոցառումները և մրցանակապաշխության բոլոր ծրագիրների ու միջոցառումների արտադրական թիմերը, ինչպես կփոխանցի Hollywood Reporter-ը, ասմասին նշած է Քրամերը։
Մելիդոնյան սերտորեն գաշխատի Օսկարին պրոդյուսերներու եւ հաղորդավարներու Disney ABC եւ Ակադեմիա ղեկավարության ներառյալ կառավարիչներու խորհրդին եւ անոր հանձնաժողովներու հետ, ինչպես նաեւ համակարգային թիմի աշխատանքը, որոնք ներգրավված են Օսկարի մրցանակաբաշխության արարողության մշակման եւ անցկացման, ինչպես նաեւ համաշխարհային լայնասային ներգրավվելու կորձին մեջ։ Ակադեմիան դնորեն բարձրացնելով Մելիդոնյանի փորձը ստեղծագործական հնադականություն հեռանգարային լալը կարևորած է ասպաշտոնը, հատկապես Օսկարին 100-րդ մրցանակաբաշխության ընթացքում։ Քրամերի ղեկավարությամբ 2022 թվական Մելիդոնյան գլխավորած է Օսկարի նորաստեղծ ռազմավարական ստորաբաժանումները, որը ամբողջ տարվա ընթացքում գաշխատել է մրցանակներին հետ կապված բոլոր ծրագիրներու վրա։ Մելիդոնյան վերջերս Օսկարին ռազմավարության փոխանախագահն էր, նաև ակադեմիական կորզնեցություն սկսած է 2005 թվականին, որպես հաղորդակցության և հրապարականության պաշտոնի ղեկավար, վերահսկելով ապրանքանիշների ռազմավարությունը և մարքեթինգը։ Փարիզի նշանավոր Բաստիլին հրապարակը բացված է Արցախի վտանգված հայկական ժառանգություն խորաքիրով փաթեթե ցուցահանդես։ Ցուցահանդեսը գործել է մինչև հունվար 15-ը, կազմակերպած են Փարիզի քաղաքապետարանը Լուգուդորեն կաթոլիկ կազմակերպությունը։ Ցուցահանդեսին պաշտոնական փաստման Ֆրանսիայի մեջ Հայաստանի թեսման $5 միջան շնորհակալություն հայտնած է Փարիզի քաղաքապետարանը եւ Լուգուդորեն կաթոլիկ կազմակերպության Հայաստանի եւ հայ ժողովրդին կողմ մշտապես ըլլալու համար եւ նշած է, որ ցուցահանդեսին կազմակերպելու համաշխության հերթական դրսևորումն է։ Դեսպանը շեշտած է, որ Արցախի ժողովրդի նկատմամբ պետք է զդում իրականացնել են յետ կաժան փակուն քայլերը կձեռնարկի վերացնելու այնտեղ հայկական բազմազարն ներկայության հետքերը, որոնց խոսունաբացությունները ցածրվող լուսանկարներու մեջ պատկերված է գեղեցիները, կոթողնեն ու հուշարձանները։ Հասամատեքսը նարազնադու կարևորած է Արցախի հայկական պատմամշակութային ժառանգության հանրարճակման եւ պահպանման ուղղությամբ միջազգային չանքերու կործադրումը։ Ցուցահանդեսին բացման ներկային եղած խոսքով հանդես են եկած նաեւ Փարիզին փոխքաղաքապետներ Արնո Նգաչյան եւ Կարին Ռոլանը, Լուգուդորեն կաթոլիկ կազմակերպության նախագահ Ժան-Իվ Տոլոն, նույն կազմակերպության գլխավոր դնորեն Քերաշնոր Պասկալ Գոլնիշը, ինչպես նաև Ֆրանսիայի մեջ Արցախի ներկայացուցիչ Հովանես Գևորքյանը։ Ձեր ավարտին կունկնդրինք մշոխրին հիաշտությունը, գարինին կատարմամբ մացեք, բարյավ։